Այս պահին ունենք հաստատած երկու միջոցառում Արցախ հայության աջակցության մասով։ Առաջին միջոցառումը ուղղված է Արցախում հաշվառում ունեցող քաղաքացիներին, յուրաքանչյուր քաղաքացուն տրամադրվում է սոցիալական աջակցություն 68,000 դրամի չափով։ Այս պահի դրությամբ մոտ արդեն 30,000 քաղաքացի ունի հաստատած դիմում, և այսօրվանից արդեն վճարումները Հայ Փոստի և Արցախ Փոստի բաժանմունքների միջոցով կիրականացվի համաճարակային կանխարգելման պայմանները պահելու նպատակով։ Մենք այսօրվանից սկսել ենք փոքր խմբերով, մոտ 3,000 քաղաքացի առաջին օրը կստանա, հետագայում արդեն այդ հերթերի իրավիճակը հասկանալով հնարավոր է ավելի շատ քաղաքացիներ յուրաքանչյուրը տրամադրենք։ Հոսքը շահունակվում է դիմումների, մեր գնահատականներով այս միջոցառման շահառու կարող են հանդիսանալ մինչև 94,000 քաղաքացի։ Երկրորդ միջոցառումը վերաբերվում է Արցախի այն քաղաքացիներին, ում բնակավայրերը այս պահին գտնվում են Արցախի վերահսկողությունից դուրս։ Այդ քաղաքացիներին տրամադրվելու է օժանդակություն յուրաքանչյուր քաղաքացու 300,000 դրամի չափով։ Արդեն հաջորդ շաբաթվանից քաղաքացիները դիմումները կսկսեն էլեկտրոնային տարբերակով ներկայացնել, և 1-2 օրվա ընթացքում յուրաքանչյուր դիմումից հետո նաև կսկսվի այդ գումարների վճարումը։ Այս երկու միջոցառումն է հաստատված։ Այս պահին նաև քննարկվում է մի քանի միջոցառում, մասնավորապես այն քաղաքացիները, ովքեր այս պահին նաև իրենց բնակավայրը կորցնելով պայմանավորված իրենց կեցությունը առաջիկա ամիսներին կանցկացնեն Հայաստանում, նաև որոշակի ծախսերի փոխհատուցման մեխանիզմի։ Այստեղ ես ուզում եմ ուշադրություն հրավիրեմ երկու փաստի վրա, որ էլի շահառու են միջոցառման ոչ թե ընտանիքները, այլ անձինք, այսինքն նույն ընտանիքից մի քանի հոգի կարող են հանդիսանալ, և ընդունված երկու միջոցառումներով կարող են հանդիսանալ միջոցառման շահառու։ Երկու միջոցառումների մասին է խոսքը, և մենք առաջիկայում քննարկում ենք և կընդունենք միջոցառում բնակարանից զրկված քաղաքացիների համար, այդտեղ էլ միջոցառման շահառու կլինեն ոչ թե ընտանիքները, այլ անհատները։ Այստեղ հիմա ուղղակի նաև հույս ունենք Արցախի կառավարության հետ համատեղ հնարավորինս արագ իրականացնել հաշվառումը, որպեսզի կարողանանք ծրագիրը ճիշտ նկարագրել, որպեսզի այն ճիշտ գործի, և առաջիկայում նաև այո աջակցության ծրագրեր կշարունակվեն իրականացնել, բայց ես ուզում եմ ասել, որ այդ ծրագրերի միտումը լինելու է այնպիսին, որ Արցախի մեր հայրենակիցները հնարավորինս շուտ վերադառնան Արցախ և բնակություն հաստատեն Արցախում։ Սա է լինելու մեր ծրագրերի բովանդակային ուղղվածությունը, և բնականաբար մենք ամեն ինչ պետք է անենք այդ հարցում նրանց աջակցելու համար։